Ուտում ենք միս, բայց մոռացել ենք լյարդի մասին, pечень, որը, գիտեք, վիտամին B12-ի հզոր քանակությունը, քան հենց անձան մսի մեջ։ Այդ ավելի առողջարար է, ավելի դիետիկ, ավելի մարսողությամբ շատ հեշտ մարսվող օրգանիզմի կողմից, իսկ դուք մոռացել եք։ Եւ ամենակարեւորը ասեմ, գները բավականին ցածր, ի տարբերություն մսի։ Իսկ նաեւ ասեմ, այն կարգավորում է ձեր օրգան համակարգերի ընդհանուր վիճակը, այն մկանները սնուցում է սպիտակուցներով, այն հրաշալի է նաև ձեր ամբողջ օրգան համակարգի համար, որովհետև համարվում է դիետիկ։ Եթե մարդը ուզում է դիետիկ սնվել, ապա անպայման ոչ թե միս, այլ կարող եք օգտագործել լյարդ։ Այն համարվում է հրաշալի, նույնիսկ անգամ մեծ քանակության երկաթի և եթե կա սակավարյունություն, ապա խթանում է և վերացնում սակավարյունությունը։ Սիրելիներս, սնվեք դիետիկ, սնվեք իրականում ճիշտ սննդակարգով, չէ՞ որ եթե մարդը ուզում է առողջ լինել, պայքարում է առողջության համար, միանշանակ առանց բժիշկների էլ ինքը կարող է առողջ լինել։ Իսկ եթե չի ուզում, հոգնել է ամեն ինչից, հրաշք բժիշկ էլ լինի ձեր համար անհանգստացող դեղորայքներ գրող, միևնույն է, ձեզ օգուտ չի տա, չի առողջացնի։ Ուրեմն, առողջացրեք ձեզ օրգանիզմը և եղեք նաև ինձ միշտ հետևող և նաև սիրող։